այն իրավիճակը, որը կար մինչև ստորագրելը և ստորագրումից հետո, կարելի է ասել, այդ իրավիճակի մեջ գլոբալ որևէ փոփոխություն չկա հարաբերությունների կարգավորման առումով։ Միակ բանը, որը փոխվել է, դա Հայաստանի Հանրապետության իշխանությունների ռիտորիկան է։ Դա մենակ կարող է Նիկոլ Փաշինյանը այդ կերպ մոլորեցնել, այսպես ասած, պողոսներին։ Այսինքն ասել, որ արդեն եկել է խաղաղությունը։ Բայց եթե խաղաղությունը եկել է, ինչու Ադրբեջանը չի ստորագրել, այլ նախաստորագրել է։ Դու ընդամենը վերջնականապես զոհաբերեցիր արցախահայությանը, որպեսզի օժանդակես հակառուսական ուժերին այս տարածաշրջանում, որպեսզի Ռուսաստանը չկարողանա վերահսկել այդ երկու հանգույցը։ Այսինքն դեռ ոչ միայն չի ավարտվել ընդդիմության դաշտի, այսպես ասած, ձևավորումը, դեռ չի սկսվել։ Նիկոլ Փաշինյանը ընտրական ներքաղաքական առումով, ես բազմաթիվ անգամ ընդ որում դա ասել եմ, այդ մարդը գեոքաղաքականությունից զերո է, բայց այս գործընթացներից ինքը բավականին հասկանում է։ Ու այսօրվա ընդդիմադիր ուժերից, այո, շատ ավելի դրա համար արագ է պատրաստվել, արդեն իրանք և, այսպես ասած, իրանց պլատֆորմը ունեն, կարգախոսը ունեն, ամեն ինչը կարելի ասել ունեն։